Պապան Գմփա եւ Պապան Բլբլթա Pictures ընկերությունը ներկայացնում է Լևոն Մուրադյանի անընդհատ ժպիտ մեռնեմ տպիտ նոր երգիծական ձայներիզը ծրագրի սկզբում ծիծաղ մեջտեղում ծիծաղ իսկ վերջում անկասկած ծիծաղ դե ինչ ձեզ հետ է Լևոն Մուրադյանը Բարեկամներ, գուցե շատերի թվա թե այսօր այս ծանր օրերին հանցանք է ծիծաղելը, բայց հավատացնում եմ, որ ծիծաղը դա այն անմահական ջուրն է, որ մոխիրների միջից կյանք է տալիս Փյունիկին։ Ուրեմ եկեք այսօր ծիծաղենք սրտանց, ծիծաղենք լիաթոք։ Սիրելի հայրենակիցներ, մենք մի ազգ ենք, որ ծիծաղում ենք շատ հաճախ։ Ծիծաղում ենք, երբ տրամադրություն ենք ունենում։ Ծիծաղում ենք, երբ տրամադրություն չենք ունենում։ Ծիծաղում ենք, երբ լինում ենք 100 գրամի ազդեցության տակ, բայց երբ չարաշահում ենք խմիչքը, ընկնում ենք ուղակի ծիծաղելի վիճակների մեջ։ Այ հիմա ես ձեզ պատմեմ դեպքեր հարբած մարդկանց կյանքից։ Ուրեմն ավտոբուսում մեկը հարբած նստած է, կողքին կանգնած է մեծահասակ մի կին։ Հարբած երիտասարդը նայում է կնոջը ու ասում. «Մայրիկ ջան, կարող ա նստել ես ուզում»։ Կինը թե «Աբալա ջան, ցավը տանեմ, ջոկերս դուլանում է, ոտքերս ծալում է, էլ չեմ դիմանում, արդեն տարիքս անցել է»։ Ասում է «Լավ, լավ, լավ, ելես միլի, կողքիցս տեղ մի գնա, երկու աստանովկից իջնում է»։ Մեկը հարբած վիճակում մտնում է Վարսավիրանոց, նստում է աթորին ու պատվիրում. «Վարպետ, մազերս արագ կդրի»։ Վարպետը նայում է երիտասարդին, տեսնում է, որ գինովցած է, ասում է. «Քյաչալացնեմ, թե թեթևացնեմ»։ Հարբածն էլ թե «Քյաչալացրու»։ Ուրեմն մի 4-5 րոպե հետո իրեն այդպես հայելու մեջ քյաչալացած նայում, ասում է. «Ես ինչ արի արա»։ Վարպետը թե «Դու չասեցիր քյաչալացրու»։ Ասում է. «Չէ, սեզ լավ չի, թեթևացրու»։ Մեկը շնչակտուր մտնում է ատամնաբուժի մոտ ու ասում. «Բժիշկ, վիճար արեք»։ «Բժիշկ, ես ինչա կատարում, ես երկու օրայի մեջ չեմ հասկանում, այ մարդ, սեղան ատամա, թե դիվան ատամա, այ մարդ, վիճար արեք, ոչ նստելս գիտե, ոչ կանգնես գիտե, ոչ հաց եմ ուտում»։ Բժիշկը նայում, նայում, ասում է. «Լսի ընկեր ջան, հանգիստ նստիր, քո ատամը պիտի հեռացնենք»։ Ասում է. «Վայ, վայ, բժիշկ ջան, խնդրում եմ, մենակ հեռացնելու անուն մի տուր վախենում եմ»։ Ասում է. «Ոչինչ, ոչինչ, տենց դեպքեր շատ են եղել, մի 100 գրամ օղի կտամ, խմես, չես վախենա»։ Խմում, վերջացնում, ասում է. «Հա, ո՞նց ես»։ Ասում է. «Չէ, բժիշկ, ո՞նց որ բան չասեց»։ Երկրորդ 100-ից հետո ասում է. «Հա, հիմա ո՞նց ես»։ Ասում է. «Բժիշկ, հիմա սկսեց ո՞նց որ թեթև մզծնել»։ Երրորդ, չորրորդ, 5, 6, 7, 8, 7 բաժակից հետո ասում է. «Հա, ո՞նց ես»։ Ասում է. «Ցենտր»։ «Այի մի թո փորձվի մեկը»։ «Ատոմի զերտա»։ Երկու ընկեր վաղուց իրար տեսած չեն լինում, հանկարծ հանդիպում են փողոցում, մեկը մյուսին թե «Միած ցենտր մաշնա եմ առել կրեմովի գույնի»։ Մյուսը թե «Գնանք միա տեսնենք»։ Սա թե «Գնանք ցավը տանեմ»։ «Գնանք տենանք, մի երկու բաժակ էլ մաղարիչ խմենք»։ Գալիս մեքենա են տեսնում, նոր մեքենա կանգնած, բայց կանաչ գույնի։ Ընկերը թե «Լսիր բա, դու ասում էիր կրեմովի գույնի է, այս մեքենան կանաչ է»։ Ասում են. «Չի ջանիդ մեռնեմ, կանաչ գույնի կրեմ չիլ»։ Նու ուրեմն մարտի 8-ի գիշերվա ժամը 4-ին ամուսինը հարբած մտնում է տուն։ Կինը բնականաբար սկսում է զայրանալ, ասում է. «Ուր ես այդ ցավը տանեմ, ինչ ես ուզում ինձանից, ախր ես քեզնից ամուսնության առաջին օրվանից խեր չեմ տեսել»։ «Կոնե այսօրվա օրով դու շուտ գայր տուն»։ Մարտի 8-ին ասում է. «Միլացրի քնիկ, քո արև նվերները հետևից էի գնացել»։ Ասում է. «Ինչ ես խապում, ինչ ես խապում, ախր գիշերվա 4-ին ինչ նվեր»։ Ասում է. «Չես հավատում, արքես մեծ սիրուն չերվունի կալցու»։ Աղջկան է կանչում, ասում է. «Արի աչիկ ջան, արի, արի մի հատ համեզ նվեր էլ քեզ տամ»։ Տալուց հետո տեսնում է պատի անկյունում խեղճ ու կրակ տղան է կանգնած։ Ասում է. «Տղա ջան, էդ ինչ ես դենց որբի պես կանգնել էդ պատի անկյունում»։ «Արի մի նվեր էլ քեզ տամ»։ Տղան թե. «Բայց
բայց պապ ջան, ես տղա եմ, աղջիկ չեմ։ Դու ասում արի, պակաս փչացածն էլ դու ես։ Դպրոցում ուսուցչուհին հավաքում է բոլոր երեխաներին և սկսում է հարց ու փորձ անել, թե ում հայրը որտեղ է աշխատում, ինչ մասնագիտություն ունի։ Մեկն ասում է իմ պապան օդանավակայանում դիսպեչեր է, երկրորդն ասում է պապան աշխատում է գործարանում պահակ է, երրորդն ասում է իմ պապան տաքսու վարորդ է, չորրորդը թե իմ պապան ընդհանրապես չի աշխատում։ Տեսնում է Վարդանիկը մի անկյունում շատ լուռ ու մունջ մտախոհ նայում է այս բոլորին, նայում է պատասխանողներին, ասում է Վարդանիկ, աչքիս էսօր շատ ես, այնպես լուռ ու մունջ, շատ ես մտախոհ, քո հայրն ինչ է աշխատում, ինչ մասնագիտություն ունի, հա։ Վարդանիկը, թե պապան ընդհանրապես չի աշխատում։ Ասում է, չհասկացա Վարդանիկ, բայց դեպքում ինչ է անում։ Ասում է, պապան ֆոկուս է անում։ Ասում է, Վարդանիկ, հետաքրքիր մասնագիտություն է միջալոց, բայց դու կարող ես մի երկու խոսքով բնորոշել, թե ինչումն է կայանում պապայի ֆոկուսը։ Ասում ասեմ, ուրեմն ընկեր Մարգո, սենց ընկերներով հավաքվում են, մի 4-5 բաժակ որ խմում են, պապան դառնում է փալաս։ Ուրեմն մեկը մտնում է բժիշկի մոտ, ասում բժիշկ, ամբողջ մարմինս քոր է գալիս։ Բժիշկը, թե աշխատում ես, ասա թե չէ, սովորում ես, չէ, իսկ ընդհանրապես զբաղմունք ունես, չէ, ասում թե պարապ մարդ ես, քորի էլի։ Մեկը գնում է ձկնորսության, ոսկե ձկրիկ է բռնում, բերում է գցում է ակվարիում, նստում է նայում է ակվարիումին, մի 4-5 շիշ օղի է դատարկում, դուրս է գալիս, մի 2 շիշել է բերում, 2-ն էլ է դատարկում, ձուկ էլ չի դիմանում, ակվարիումից գլուխ անում, ասում այ ցավը տանեմ, այ մեռնեմ սրտիդ, ախր ինչի ես ինձ ես ակվարիումի մեջ գցել, ես ախր հասարակ ձուկ չեմ, ես ոսկի ձկնիկն եմ, ուզում ես ոսկի գույն եղի, ուզում ես արծաթե ջրածեղի, վերջացավ ակվարիում։ Ամեն ժամը մեկ ձուկը դուրս է գալիս, ասում է ցավը տանեմ, ախր ես հասարակ սովորական ձուկ չեմ, ես ասում եմ, եթե դու այդքան սովորական ձուկ ես, ինենց արես հարավի ժողովուրդը տեղափոխվի հյուսիս, հյուսիսի ժողովուրդը տեղափոխվի հարավ։ Ձուկը, թե հիմա այդպես է, կարող ես գնալ, գալ եւ համոզվել։ Սա գնում գալիս, ասում հա ոնց է այդպես էլ, ասում հա դե բաց թող, ասում չէ, հիմա հյուսիսի ժողովուրդը թող հետ գա նորից հարավ, հարավի ժողովուրդը գնա նորից հյուսիս։ Սա ասում է ցավը տանեմ, հիմա այդպես է, սա նորից գնում գայց, ասում է այդպես է, դե բաց թող, ասում չէ, հիմա այդ նույն ժողովրդին, այն հարավի ժողովրդին, հյուսիս արևելք, հյուսիսի ժողովրդին, հարավ արևմուտք։ Ձուկը, թե այ ցավը տանեմ, ախր լուրջ մարդ ես, նայում եմ վեր ու դիրդ, նայում եմ լավ տուն տեղ ես դրել, ախր մի լուրջ բան ասա, լուրջ ցանկություն կատարեմ, ինչի ես այս ժողովրդին այսքան տեղից տեղ տեղափոխում, ինչի ես այսքան չլչլում, հա։ Արբասնել, թե որովհետև ես դվիժենի սիրող տղա եմ։ Գիշերվա ժամը 4-ին մեկը հարբած մտնում է այն բակը, որտեղ ինքն է ապրում, եւ ամբողջ ձայնով մեկ սկսում է գոռալ. Ժողովուրդ! Հայ ժողովուրդ! Հայ հայ ժողովուրդ! Եվ որը փայտով, որը կացինով, որը մկրատով, որը դանակով դուրս է թռնում, հա Վալոդ ջան, ի՞նչ կապեր։ Նայում, նայում, ասում է, «Վայ ես ձեր ցավը տանեմ»։ Արես գիշերվա 4-ն է, հլը քնաշեք։ Կնունքի արարողությունից հետո Տեր հայրը մնում է սեղան օրհնելու, որպեսզի մարդիկ արդեն սկսեն իրենց գերուխումը։ Այդ օրհնանքի ժամանակ ձեռքից խաչը միամիտ ընկնում է։ Նայում է սեղանի շուրջ մի երիտասարդ է նստած, որը արդեն չսպասելով Տեր հոր օրհնությանը, վաղուց սկսել էր իր ուտու շխմուշը։ Ասում է, «Որդիակ, որդիակ», ասում է, «մի խաչը 10»։ Ասում է, «Չի հասկացա Տեր հայր»։ Ասում է, «Խաչը 10»։ Ասում է, «Ախր Տեր հայր, չեմ հասկանում»։ Ասում է, «Խաչը 10»։ Երիտասարդը նայում է Տեր հոր, ասում է, «Խաչը 10»։ «Տղարը 12»։ Մետրոյի բարեկամություն կայարանի անցման մոտ հարբած մեկը մոտենում է պատահական մի անցորդի, որը կանգնած դոլարն է ձեռքից ձեռք տեղափոխում։ Ասում է, «Մերնեմ սրտիդ, էդ ինչ ես դենց դոլարը ձեռիդ մեջ չմրթում»։ Ասում է, «Գիտեք, ուզում եմ պարզել ես դոլարը կեղծ է թե ոչ»։ Ասում է, «Ցավը տանեմ, ես քեզ դոլարը ստուգելու ցենտր ձևեր ասեմ, ուրեմն պահում ես դոլարը ու կողքը սվարկա ես անում, շուրես տարի նայում ես
հենց աչկերը կարմնավ, ուրեմն ինքը չի։ Երկրորդ տարբերակ, պահում ես դոլարը ու լավ կտցնում ես։ Շուրես տալի նայում ես, հենց քթից արուն եկավ, ուրեմն ինքը չի։ Երրորդ տարբերակը, դոլարը կսում ես ջինսիդ։ Բարձրացնում նայում ես, հենց դոլարը կապտավ, ուրեմն ցենտր ջինսա։ Բայց եթե գրկիր տարբերակը, խորովածի շամպուրի տարբերակը։ Խորովածի շամպուրը շիկացրած վիճակում խրում ես դոլարի ուսը։ Հանելուց հետո նայում ես, հենց աչքի բբերը մեծացավ, ուրեմն կամոնա։ Չնայած ամենա լոժնի տարբերակը, զուտ հայկական տարբերակն է։ Պահում ես դոլարը ու թկում ես վրեն։ Մի 5-6 րոպե հետո հենց ինքն էլ թկեց քո վրեն, ուրեմն դուխով տղա է։ Սիրելի բարեկամներ, երևի թե ձեզանից ոչ ոք չի մոռացել, որ տարիներ առաջ մեզ մոտ Երևանում կար այսպիսի մի երթուղի, Երևան Մոսկվա գնացք։ Ասում են, մոտ ժամանակներից նորից բացվելու է և սպասենք այդ օրվան մենք։ Իսկ ես այսօր ուզում եմ պատմել մի դեպք, որը հենց կապված է այն լավ գեղեցիկ օրերին։ Ուրեմն Երևան Մոսկվա գնացք, նույն վագոն, նույն կուպե, վերևի հարկում պարկած է տարեց մի մարդ, որը գնում է Մոսկվա տղային տեսության, իսկ ներքևում սիրահար մի զույգ։ Ուրեմն անթատ էս մեծահասակ մարդը ուզում է քնել, մի փոքր հանգստանալ, իսկ տղան, աղջկան դիմում է անթատ էսօրվա շատ գեղեցիկ, բայց նաև կողքինի համար շատ անհարկի խոսքերով. Ազիզ, մերնեմ են ջանի, կյանք, ցավը տանեմ, ուտեմ են մրութը, մրթոշ։ Ուրեմն այս խոսքերը լսելուց հետո տարեց մարդ էլ չի դիմանում, ասում է, ախր այ ջահելն էլ, ախր այ ձեր ցովը տոնեմ, ոյ մարդ, դե մի քիչ խախատ մնացեք էլի, ոյ բալամ, դուք ախր ջահել եք, ես մեծ ասակ եմ, ես պտի հանգստանամ, վեր չո հանգստանամ, կարող է անհանգստանամ, ոյ մարդ մի քիչ հանգիս պայեք, կոմ էլ դուրս եկեք, դուրս էլ կստվեք։ Տղան թե վայ, հոպար ստեղա, վայ հոպար, քու պատվին մի հատ ցենտր հայկական պար, դարարարիրիրիմ, դարարարիրիրիրիրիրիրիրիրամ, դանի մի խոսքով միջև առավոտ էլ հայկական պար, էլ վրացական երգ, հոպարին ձեր են առնում, և առավոտ լուսաբացին մի կերպ հոպարի աչքը կպնում է, և անմիջապես էլ վեր է թռնում տղայի ձայնից, որը շատ ռոմանտիկ խոսքերով դիմում էր աղջկան. Սիրելիս, այս ինչ է քեզ արթնացրեց, սոխակի դայլայլը, թե գետակի կարկաչը։ Մարդը իր մեջ մտածում, ոյ մարդ ասում, 60 տարվա մարդ ու կնիկ ենք, հլի ես իմ կնգան մի օր սենց բան չեմ ասել, հլի որ հետ դառնամ գյուղ կասեմ։ Մի խոսքով, գյուղ, ամառ, օգոստոս ամիս, հայաստանյան ամառ, գյուղի լուսաբաց, ոչխարի մայուն, բայուն, թրիքի հոտ, և այսօր բոլորս լավ գիտեք, որ մեր գյուղերում ամառ ձմեր հաստ վերմակներով են քնում, և այդ հաստ վերմակի տակից կինը քրտմփչած այսպես չմլկտվելով դուս է գալիս։ Ամուսինը նորից վերմակի տակից մտածում է, այ մարդ ասում է, այ հենց իսկ կոկոն պահն է կնոջս դիմելու, ասում է, աղջի սիրելիս, այ աղջի, ես ինչ է քեզի զարթնցրեց, սոխակի կարկաչը, թե գետակի դայլայլը, կինն էլ թե անպես, սոխակի կարկաչը, շերսա թափում։ Սիրելի բարեկամներ, երևի թե ձեզանից ոչ ոք դեռևս չի մոռացել գայլն ու գառը հայտնի առակը։ Եվ առավել ևս մոռացած չեք լինի, որ առակը ավարտվում էր այսպես. «Հասավ հասավ գարանը, առավ թռավ անտառը»։ Պարզվում է, առակը դեռ չի վերջացել, առակը դեռ շարունակելու տեղ ուներ, ինչ արել եմ ես թումանյանական մոտիվներով։ Առակի նոր տարբերակը կոչվում է գարի հորեղբոր տղայի զայրույթը։ Գայլը գարանը մութ անտառ տարավ, այդ լուրը գյուղ շատ շուտ տեղ հասավ։ «Վայ,
Աման, հասեք, մի ամլիկ արանը կերավ, անիրավ գայլը կխներիս հես ինչ փորձանք բերավ, ու չիչով լալով, հայ հարայի տալով, էլ քիր ու աղբեր, էլ հերն ու մեր, ու որն անտեր, որն առանց տում, անտար գործուղեցին գարի հոր եղբոր որդում, դո անխիղճ գայլ, դո վայրենի, խի ես տեսակ բան կլինի, ուրեմը նա մեր մինուճարը լինի ու չկարողանա հանգիստ ջուր խմի, կես խելոք պահի տեղն ասագարի, թե չէ քո վերջը շատ վատ կլինի։ Գայլը սրանց լսեց, լավ մտածեց ու սենց սկսեց։ Ես եմ տարել, չեմ ուրանում, ինձնից խի հեք դուք նեղանում, ասի թող անտարում մի քիչ մանգա, կոթափոխվի ու տուն կգա։ Է ինչ ասեր, էլ ճար չկար, գառնուկին նա պիտի ետ տար, էստեղից ձեզ հետևություն երբեք ոչ ոք չպարծենա, միշտ ուժեղից ուժեղը կա։ Այժմ ես ձեզ եմ ներկայացնում այս նույն առակի լավ տղեկի տարբերակը, ավտարիտետնի գառը, երևանյան ժարգոն։ Քսիֆ եկավ, թե գայլը մեր տուֆտին մի յանի տարավ, հերքուր ու աղբեր, հիվանդ հոր աղբեր, խառնվան իրար, բա թե չեք ասի, են նագլին մեր աղբորը բես պրիչին կերավ։ Նստեցին սխոտկի, բա թե ինչ անենք, մենք էդ համբալին ոնց լոմկա անենք, ասին խոսացին կծին բրնեցին, մեջների շուստրին անտար գրկեցին։ Դո զմեի գայլ, դո այ գյադա, մեզ կծում ես նավերնիկա, կարոչի կես տասրոպե ժամանակ մեր աղբերը պտի տուն գա։ Ստե գայլը լավ խեղճացավ ու մանթոյից սենց ասավ։ Ինչ արել եմ դրան տերեմ, զապատլո չի, էթան բերեմ, պրոստը շատ մի հերեստվեք, թե չէ շատ ան ահաբրգել, ամբողջ ճամփեն կյանքս կերավ, մոտը քոլ կար, լցեց ուռավ, հետո էլ ասես թե հետ գնացի էլի եմ գալու ու դիպդ ինձ տեղ նալոգ եք տալու։ Ոբշը մեկանք մենք իտոգի, ով որ լսի թող լավ ջոգի, ով ինչ անի էտ ամնում, ով էլ չանի հետ ամնում, ծովում հզոր, օդում հզոր, ավտարիտետնի գառն էր ամենազոր։ Սիրելի բարեկամներ, իսկ այժմ եկավ պահը, երբ ձեզ պիտի հայտնեմ մի շատ հաճելի լուր։ Այսօր Երևանում առաջին անգամ անց է կացվում բազար բլոտի աշխարհի առաջնության եզրափակիչ հանդիպում, այնպես որ եկեք զինվենք համբերությամբ և լսենք այդ խաղի ուղիղ ռեպորտաժը Կարապի լճից։ Ուշադրություն, ուշադրություն, խոսում է Կարապի լիճը, խոսում է Կարապի լիճը, բարի օր բլոտասեր բարեկամներ, այսօր այստեղ Կարապի լճում անց է կացվում բազար բլոտի աշխարհի առաջնության եզրափակիչ հանդիպումը, որտեղ իրենց ուժերն են չափում Ֆրանսիայի և Հայաստանի ազգային հավաքականի բլոտիստները։ Ահա թե ինչպիսի կազմերով են խաղաղ սեղանի մոտ նստել մրցող թիմերը։ Ֆրանսիայի հավաքական համար 1 Ժակ Շիրակ, համար 2 Պիեր Գարդեն, պահեստային Յուրի Ջորկաև, մարզիչ Ժան-Կլոդ Վան Դամ։ Հայաստանի հավաքականի բլոտիստները ավելի թարմացված կազմով են այսօր հանդես գալիս։ Համար 1 Սարի Թաքցիս Սյոպ, համար 2 Բանգլադեշ Սինորո, պահեստային 3-րդ մասի վաղո, մարզիչ Վարդան Մամիկոնյան։ Այսօրվա խաղը վարում է բլոտի միջազգային մրցավար Յուն Լի Սյանգ Քուոն Շենը Չինաստանից։ Նախորոք պայմանավորվածություն կա թիմերի միջև, որ աչքով ունքով իշմարտալու դեպքում 16 է գրվում, 4-7 կամ 4-8 բռնելու դեպքում քարերը չի խառնվում, ճտտստեր կամ ֆռստեր չի կարելի, 4 թղթին կպած 50-50 չի անցնում։ Այսօրվա խաղի ռեպորտաժը հովանավորում է Բովաց Սեմուշկա փակընկերական բաժնետիրությունը։ Եվ այսպես հնչում է առաջնության հիմնը, Սայատ Նովայի Բոմբոլեո երգը։ Հավես կսված է, հարաջին ձերը բաժանում է նորիկի փոքր տղեն, որովհետև արդար ձեր ունի, բոլորը շուշները պահած սպասում են, թե ինչ խոսա Պիերը։ Սպասեմ ընկերոջս, ֆրանսերեն ասում է Պիերը և նրա ասածը դուջ է սինխրոն թարգմանվում է հայ լրագրողների համար։ Հենց այս բարերով է սկսում է խաղը, խաղի սկզբնամասում ասում ֆրանսիացիները ցուցաբերում են ակտիվություն, բայց դա ինձ թվում է մեր հավաքականի բլոտիստերի կողմից հայկական կուտ է։ Արդեն խաղացվել է 5 ձեռք, իսկ ֆրանսիացիները որոշակի սեքսուալ ուղղություններից դրթված կապույտ չեն խոսում, այնինչ կապույտ արդեն դարձել է սովորական խաղի բնույթ մեր մարզիկների համար։ Խաղը հասնում է իր կուլմինացիային,
Վիշի թերս։ Բացականչում է Ստյոպը եւ անմիջապես կծում լեզուն։ Մրցավար Յուլիսյան Քոնշենը դա համարում է որպես ղարի դամի իշմար եւ 16 գրումի օգուտ ֆրանսիացիների։ Կարապինչում եւ նա շրջակայքում հավաքված բլոտասերների կրկերը բորբոքվում են։ Հայաստանի հավաքականի հավաք մարզիչ Վարդան Մամիկոնյանը ստիպված թայմաուտ է վերցնում, որի ընթացքում մեկ անգամ մեր տղաներին եւս հիշեցնում է։ Տղեք, չի կարելի, այ տղեք, չի կարելի, չի կարելի ափաշկերա իշմար տալ։ Նորից խաղը վերսկսված է, մոտ 15 րոպե կարթեր խառնելուց հետո նորոն կալոդը մեկնում է Պիերին, որպեսի վերջինը սկսի, բայց Պիերը կիսելու փոքր Կալոդը կտստում է կալոդի գլխին։ Նորոն արդեն քթի դակնալով բաժանում է 10 հատ արած քարտերը։ Հենց այս օրինից էլ Հայաստանի հավաքականը կոտրում է հակառակորդի դիմադրությունը եւ կանաչ կապույտ անում նրան։ Հյուրերի մարզի Ժան-Կլոդ Վանդամը ստիպված Պիերի փոխարեն խաղասեղանը մտցնում Յուրի Ջորկայևին, բայց դա էլ չի օգնում։ Ֆրանսիացիները 10 խաչը չեն հանում, տակ են տալիս։ Դրանով իսկ խաղի հաշիվը Ֆրանկի այսօրվա կուրսով դարձնում 160-132 հոգուտ Հայաստանի թիմի։ Հայաստանի հավաքականը արդեն իր տարերքի մեջ է։ Բարեկամներ, Հայաստանի հավաքականի բռնած թռնես չհասնես թերզերը եւ բոյը տուս 50-ները խոճապի են մատնել հակառակորդին։ Ֆրանսիացիները լրի մանտրաժ են եւ չեն նկատում, որ Նորիկը պրոշի ծայրով քյապիտը զիշմար է տալիս։ Ֆրանսիացիները քոնշում են, իսկ հայերը սրում են, այն սրում են ու հարց կապույտ անում հակառակորդին։ Այո, 301-137 հոգուտ հայաստանցիների, սա իրոքան երևակայելի է։ Դերևս խաղի միջավայրը ոչ ոք չէր կարող պատկերացնել, որ այս խաղը ռեպիկոյով է վերջանալու։ Լսում է մրցավարի սուլիչի ձայնը, մրցավար Յուլիսյան Քոնշենի սուլիչի ձայնը եւ խաղն ավարտված է, բայց ֆրանսիացիները չգիտես ինչու սկսում են շուղուր անել, հիմա կպարզենք։ Ահա, պարզ է, իհարկե պարզ է, որովհետև կապույտով խաղը չի պրծնում, բայց մրցավարը չի փոխում իր որոշումը, որպեսզի հայերը չասեն, թե խոսքից հետ կայնողա։ Եկեք շնորհավորենք մեր մարզիկներին աշխարհի չեմպիոն ճանաչվելու համար եւ ցանկանանք մեր մարզիկներին, մեր սիրելի բլոտիստերին նորանոր բարձունքներ, օլիմպիական բարձունք 2010 թվականի օլիմպիական խաղերում, որը կանցկացվի Սևանա լճում։ Շնորհակալություն, ստեշում։Սիրելի հայրենակիցներ, ձեզ ենք ներկայացնում կեղծ լուրեր Տաշիրի ինձ լավ քաշիր հերոստանկերության անընդհատ ժպիտ մեռնեմ տպիտ լրատվական ախմախ ծրագրից։ Երևանի ժողտնտեսության ինստիտուտը հայտարարում է ընթացիկ ուս տարվա ընդունելություն։ Դիմորդները պետք է անցնեն քննություններ հետևյալ առարկաներից։ Առաջին՝ դախլագիտություն։ Երկրորդ՝ սպեկուլյացիան եւ նրա հիմունքները։ Երրորդ՝
ինչպես անել բիրիկ առևտուր սադախլուից կամ պարսիկներից։ Դիմումներ ընդունում են ամեն օր Բանգլադեշի յարմրկայում չհասած գոմեր աջ թևի վրա։ Քրչու Փալաս, հայ-չինական համատեղ ֆիրմա, չամուսնացած աղջիկներին առաջարկում է չտեսնված հագուստեղեն, ամանեղեն և օժիտի համար նախատեսված այլ զրթու զիբիլ։ Վերջերս երրորդ մասում բացվել է հայ-ուզբեկական համատեղ Տյուբիտեկա կարի նոր ձեռնարկությունը, որը ընդունում է կրծկալների պատվերներ ըստ գլխի չափերի։ Քիչ աշխատավարձ ստացող և ընտանիքիս ոչ մի օգուտ չտվող Կազիոլ ամուսնուս փոխանակում եմ կատնատու կովի հետ։ Սիրելի բարեկամներ, գերմանական հայտնի Սալամանդր ֆիրման օրերս Գյումրիում կբացի իր մասնաճյուղը։ Գյումրիում այն մի թեթև կանվանափոխվի և կկոչվի ոչ թե Սալամանդր, այլ Սալամանդր Մունդր։ Ուշադրություն, սույն թվականի ապրիլի 1-ի կեսօրից մինչև սույն թվականի ապրիլի 1-ի կեսգիշեր չհիմնավորված պատճառներով փակվելու է Երևանի Զվարթնոց օդանավակայանը։ Այդ ընթացքում թռիչքները կիրականացվեն Մոսկվայի Շերեմետևո օդանավակայանից։ Թե թռնող ես, գնա թռի։ Սիրելի բարեկամներ, կառավարության որոշմամբ 8-ից ավելի փեսա ունեցող զոհքանչների համար սահմանվել է հերոսուհի զոհքանչ կոչումը։ Նրանց կտրվի ոսկե հուշամեդալ, որի վրա պատկերված է ազգային տարազով հայուհի տանկիստի հանդերձանքով։ Կորել է քաղաքացուի Սիրանուշի պրոտեզ ատամները, գտնողներին խնդրվում է այն լվանալ։ 3. Երեկոյան ժամը 19-ի սահմաններում Երևան քաղաքի բնակչուհի Վարդուշ Գալստյանին տան մոտից փախնելու փորձ է արվել, բայց Վարդուշ Գալստյանը հրաժարվել է փախնել, որովհետև փախցնողների մեքենայում Վարդուշի համար տեղ չի եղել։ Վերջերս մեր համակարգացիների մոտ զգացվում է լուսանկարվելու մեծ ցանկություն։ Հանրապետության հրապարակում լուսանկարիչները օրական միջին հաշվով նկարում են 5-ից 7 խմբակային և 3-ից 8 անհատական բռնաբարության դեպքեր։ Երևան քաղաքի բնակիչ ՀՆՍ-ն սույն թվականի փետրվարի 6-ին տանից դուրս է եկել Ռուսաստան գնալու նպատակով և մինչև այժմ չի վերադարձել։ Ոչ ստույգ տվյալների համաձայն նա գտնվում է Մոսկվայում Շերեմետևո օդանավակայանի երկրորդ սպասասրահում։ Տեսնողներին խնդրում ենք Երևան վերադառնալու համար նրան տոմսի փող տալ։ Գտնվել է համար 111 երթուղային տաքսու մեջ հունվարի 6-ին կորած անձնավորությունը։ Ընկերը շատ է խնդրում էլ իրեն չփնտրել, որովհետև ինքը լրիվ կորած անձնավորություն է։ Սիրելի հայրենակիցներ, Սևանա լճի մակարդակը բարձրացնելու համար կառավարությունը որոշում է ընդունել հաջորդ տարվանից Սևանը ջրանցքով միացնել Հանրապետության հրապարակի շատրվանների հետ։ Այսօրվանից Երևանի հասարակական զուգարանների 1 տոմսը կարժենա 100 դրամ, մուտքը միայն զույգերով։ Սիրելի բարեկամներ, բանակից փախնողներին բռնելը ավելի հեշտ և հետաքրքիր դարձնելու համար ռազմական ոստիկանությունը որոշում է ընդունել այդ ամենին տալ բռնոցի կոչվող մանկական խաղի բնույթ։ Այսուհետև ռազմական ոստիկանությունը դասալիքներին կարող է բռնել միայն 10 հաշվելուց հետո։ Շատ էժան վաճառում եմ 3 սենյականոց բնակարան Նորքի երրորդ զանգվածում։ Շտապեք, մեկ ամսից տերերը վերադառնում են։
Ուշադրություն, ուշադրություն, Բանգլադեշ երրորդ մաս ճանապարհին կորել է օրիորդ մարգոյի կարմիր խնձորը, գտնողներին խնդրվում է չուտել։ Եվ վերջապես Սան Ռեմոյում անցկացվող խաղաղասիրական երգերի վերջին փառատոնում իր բոմ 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 երգով առաջին մրցանակը շահեց մեր հայրենակից երգիչ Թաթուլը, սակայն մի շարք թղթակիցներ նշում են, որ ժյուրին ինչ-որ տեղ անարդարացի էր, քանի որ Թաթուլի բոմ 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 երգը ավելի պատերազմական բնույթի էր։ Իսկ այժմ նորից անեկդոտներ։ Ուրեմն երկու ընկեր գինովցած վիճակում անցնում են գերեզմաններով, և նրանցից մեկը հանկարծ նկատելով երիտասարդ հանգուցյալի շիրմաքար, դիմում է ընկերոջը։ Սմանա, դենաս ես մեր աղբերը, ինչից է մեռել, էլի։ Մյուս ընկերն է, թե վրա ոչ թե ինչից է, վրա պարզել գրված է, աներոջից ու զոքանչից։ Ուրեմն գիշերվա ժամը 2-ին ԳԱԻ աշխատակիցը կանգնեցնում է հեծանվով երթևեկող մի տերհոր։ Ասում է, տեր հայր, այդ ծավը տանեմ, ասում ես գիշերվա 2-ին, ես Բանուկ փողոցում մենակ ինչ գործ ես անում, ես ուր ես սենց գնում, հա՞։ Տեր հայրն է, թե որդիակ ինչու եմ մենակ, ինձ հետ է Մայրամ Աստվածածինը, Սուրբ Սարգիսը, Սուրբ Գևորգը, Սուրբ Հովանես, ասում է, ստոպ, արարավ, ստոպ, ուրեմն 4 հոգով մի հեծանվի վրա հլպրավ է տուտենամ։ Երկու ընկեր իրար վաղուս տեսած չեն լինում, հանկարծ հանդիպում են, մեկը մյուսին, թե այ մեռնեմ սրտիդ, ես ուր ես չես երևում, շաբաթ օրը կակրաս քեզ էի ման գալիս, մի հատ թույն գործ կար, հրա որտե զանգտվեցին, դեղ չէիր, տունը չէիր, գործի տեղը չէիր, աներոջդ մոտ չէիր, ուր էիր։ Ասում շաբաթ օրը, ախպեր, շաբաթ օրը զբաղված էի, ասում ինչ կար որ, ասում մի հատ հարսնիկի մեջ էի, ախպեր, անկապ ընկել էի, էդ ինչ հարսանիք է, էդ ինչ հարսանիք է, ոբշմ ինչ ասեմ, էլ դու սուս, ուրեմն հարսնու պես են, նվագը, սերվիզը, ախրանան, ոչ մակարդակ աղբեր, մա միատ նեց կիսատ պրատ տեղ չկար։ Ընկերը, թե հետո, ասմ էլ ինչ հետո, մինչև կարացը հարամանեմ, կյանքիս կեսը գնաց։ Ուրեմ երկու մանկության ընկերներ իրենց արձակուրդը անցկացնում են անապատում, դե գիտեք հիմա անապատներում ոնց է, ոչ ծար, ոչ ծաղիկ, ոչ մարդ, ոչ ջուր, ոչ կենտանի, շոգ, տոտ, մի խոսքով երկու ընկեր մեկ ամիս անցկացնելով նման պայմաններում հանկարծ սկսում են իրարից հոգնել, մեկը մյուսին, թե ախպերս, էլ չեմ դիմանում քո արև, հոգնեցի քեզնից, մեջս փսություն մտավ քո հանդեպ, ընկերը, թե այսինքն, ցայլ, թե այսինքն ախպերս, այսօր այս անապատում ինչ կտա իմնա։ Ընկեր, թե այդ ցավը տանեմ, բայց ինչի՞ է տենց փսություն մեջդ մտել, փաշես պատկերացնում, որ կարող է իմ փսությունը քո հանդեպ մտնի, այս անապատումը ես էլ ախր բան կարող է գտնեմ, էդ էլ իմը կլնի, սա էլ թե քթի ախպերս, քթի մեռնեմ սրտիդ, թող քոնը քեզ հալալ լինի, իմն էլ ինձ։ Ուրեմն ասում են ու սկսում են ման գալ, ման են գալիս, որ մի բան գտնեն։ Ուրեմն առաջին փսություն մտնող ընկերը գտնում է մի կճուճ ոսկի, իսկ մյուս ընկերը մի արկղ նարինջ։ Ուրեմն ոսկի գտնող ընկերը դիմում են նարինջ գտնողին, ասում է, մեռնեմ սրտիդ, շատ ծարավ եմ, էլի ինչ կլնի, էդ նարինջից էդ մի հատ մենց մզսրա, պզսրա բերնիս մեջ։ Նարինջ գտնողն է, թե չէ, ախպեր, չի լինի, իմ փսությունը քո հանդեպ ավելի ուժեղ է մտել։ Բայց ասում է, ախպերս, ես քո նման փիսմար չեմ, շունգել մանկություն ենք անցկացրել, ես կարամ մի ելք գտնեմ, արի բազար բազար խաղանք, ես ծախողնեմ, դու առնողը, գնա պտտվի, արի առ, սա թե հա մեռնեմ սրտիդ, մենակ մի ճար արա, սա ուրեմն արկղը բացում նարինջով դնում է դեմը, մյուս ընկերը պտտվում, գալիս ասում է, բարև ախպեր ջան, ասում է, բարև ցավը տանեմ, ասում ոնց ես, ասում փառք աստծո, ասում ինչ արժի նարինջը, ասում նարինջըս մի հատը մի կճուճ ոսկի, առնողը, թե ոնց թե մի կճուճ ոսկի, ու ախպերս, բայց ինչի ես ապրանքդ այդքան թանկ ասում, ծախողն է, թե մեռնեմ ջանիդ, թանկ չեմ ասում, նորմալ գին եմ ասում, սաղ բազարը մանարի, եթե սրանից հանկարծ էժանը կգտնես, արի ձրի եմ տալիս։ Ուրեմն երկու ընկեր նստած ռեստորանում
իրար հետ մի կտոր հաց են կիսում և շատ կարևոր թեմայից են ուզում խոսել, հանկարծ կողքի սեղանին նստած երիտասարդին են նկատում, որը չպ-չպոցով հաց է ուտում, չպ-չպ շլմ, չպ-չպ-չպ-չպ-չպ-չպ, մեկ են դիմանում, երկուս են դիմանում, մեկը տեսնում են ավելի է ուժեղանում է չպ-չպոցը, շրթոցը, ֆրթոցը և այլն, հեն մի ընկերը չի դիմացում, այ ախպերս, այ մերն եմ սրտիդ, ու աշխարի վերջը չի, կամացկեր, սա թե չհասկացա, ծու ինչ կա չհասկանալու, մերն եմ քեզ, ստե կարևոր բան ենք խոսում, չի լսվում. Ուրեմն այսօր բոլորս էլ լավ գիտենք, որ երկու տեղանոց մահճակալներից են կողմ, Հայաստանում ավելի լեն և բոլ մահճակալ առայժմ չկա։ Բայց պարզվում է, որ այդ երկու տեղանոց լեն և բոլ մահճակալների վրա էլ կարող են ամուսիններով նեղվել։ Մեմ գիշերը պարկած, կինը ամուսինն ասում մի քիչ են կողմ գնա էլի։ Ամուսինը մի փոքր են կողմ է գնում, կինը թե այդ ծավալտանը մի քիչ ազատ պարկի, մի քիչ են կողմ գնա էլի։ Ամուսինը մի քիչ էլ են կողմ գնում, կինը թե այդ ծավալտանը մի քիչ ազատ պարկի էլի։ Ձերս արու մի քիչ են կողմ գնա էլի, մի քիչ են կողմ, մի քիչ են կողմ, մի քիչ են կողմ, են կողմ ամուսինն ընկնում է մահճակալից, հայում է կնոջը, հայում է երկու տեղանոց մահճակալին և տանից դուրս է գալիս։ Կես ժամ հետո հեռախոսի զանգ, կինը վերցնում է ամուսինը, ասում է կնիկ, արգավանդի խաչմերուկ եմ հասել, էլի գնամ։ Ուրեմն քննվում է տարբեր սեռի մարդկանց բռնաբարության գործ։ Քնիչը երկար գլուխ կոտրուկից հետո ոչինչ չհասկանալով հարցն ուղում է մեղադրյալին, ասում է քաղաքացի, այ ախպեր, հելը դու պատմի մանրամասը, թե ինչը ոնց է եղել։ Ուրեմն քաղաքացին նայում է քնիչ, ասում ինչ ասեմ, ընկեր քնիչ, ուրեմն առավոտ շուտ տանից դուրս էի գալիս, կնոջս ասացի հետս նախաճաշ դիր, ճիշտ է, դնելը դրեց, բայց զգացի, որ թարս է նայում, նու պարզ է, տեղ կնոջս հարցերը տեղում լուծեցի, հաշաներով իջնում եմ, հարևանուս թե պրիվետ գակ ջան, ասի պրիվետ, բայց զգացի, որ հարևանուս հայացքի մեջ ունեց թարս բան կար էլի, ու հարևանուս հարցերները տեղ լուծեցի, դուրս եկա փողոց, տաքսի կանգնացրեցի, վարորդին շատ խնդրեցի, ասում եմ ցավը տանեմ, գործից ուշանում եմ էլի, եթե հնարավոր է ինձ էլ վերցեք էլի, ճանապարհի վրա մի թիկյա տեղ է էլի, մեջը մի հատ կին կար, վարպետը նայեց, նայեց, ախպերս հարց չկա, նստի, նստեցի, բայց զգացի, որ ես կինը ինձ թարս է նայում, ու այդ կնոջ հարցերն էլ տեղ լուծեցի, հասա գործի տեղ, ուրեմն քարտուղարին, թե այդ ցավը տանեմ, վարդկես մինա ինչը քեզ է սպասում, ու տեղ զգացի, որ քարտուղարու հայացքի մեջ նես թարս բան կար էլի, քարտուղարու հարցերն էլ տեղ լուծեցի, մտա տնօրենի կաբինետ, ասում եմ պրիվետ Մինայիս ջան, Մինայիսն է, թե այ տղա, այ ցավը տանեմ, դու ես հիմնարկի գլխին ու պատուհաշ չես, դու պլաններից հետ ենք մնում, չես աշխատանքից ամեն օր ուշանում, հա, ու զգացի, որ վարդկես Մինայիչի հայացքի մեջ նես թարս բան կար էլի, ստեղ քնիչ չի դիմանում, ասում լավ չեմ հասկանում, այ ախպերս, վարդկես Մինայիչի հարցերն էլ տեղ լուծեցիր, սա էլ թե, հա բայց դրա մեջ ինչ կա, որ ասում եմ սպասի ինգիր քնիչ, բայց դու ինձ քեզ տես թարս նայում, որ մեկը մտնում է Վարսավիրի մոտ, գինովցած վիճակում նստում է աթոռին, ասում է վարպետ ջան, ազատ ես, վարպետը, թե հա մի թեթև ազատ եմ, ինչ պիտի անենք, մազերը պիտի կտրեմ, թե պիտի սափրեմ, դվեր ասում է ոչ կտրի ոչ սափրի, մի թեթև ես հայատներս դզի ետամ։ Մեկը հարբած անցնում է գերեզմաններով ու կանգ է առնում մի տապանաքարի մոտ, որի վրա գրված է 1896-1974, տակը գրված է 1954-1958, կանչում է գերեզմանոցի պահակին ու հարցնում, ասում է ախպերս, դու լավ գիմանաս, ես ի՞նչ թվեր են, պահակն է, թե դա ծննդյան ու մահվան տարե թվերն են, հարբած է, թե չէ ծավը տանեմ, են տակի են 1954-1958, պահակն է, թե ահա, դա այն թվերն են, որի ժամանակ հանգուցյալը լավ է ապրել, հարբած է, թե լավ ապրել, հալալա իրան, այդ դեպքում ես որ մեռնեմ, մեռնեմ սրտիդ, կհիշես դեմքս ու կասես, որ տապանից գրեն, ծնվել էր մեռած։ Գողանում են եկեղեցու անտիկվար ջահը, գործ է հարուցվում, քնիչը կաբինետը հրավիրում եկեղեցու այն սպասավորներին, ովքեր այդ օրը եղել են եկեղեցու, դե սպասավորներն էլ հերթով մտնում են, ներկայանում ու նստում։ Սուրբ Գևորգ, քնիչը, թե բարև ձեզ, համեցեք, նստեք։ Սուրբ Սարգիս, ասում է համեցեք, ուրախ եմ, նստեք։ Սուրբ Կարապետ, ասում է համեցեք, համեցեք, նստեք։ Սուրբ Հարություն, Սուրբ Հովանես, Սուրբ Պողոս, Սուրբ Պետրոս, ասում է սպասեք, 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 լստո, ասում է հայ ցավը տանեմ,
Հիմա ես սաղդ սուրբ եք։ Կարող այդ լյուստրը ես եմ գողացել։ Մեկ ընկերոջը տեսնում է փողոցում, ասում է, «Երեք ձեր տանից միջև գիշերվա երկուսը ձայներ էին գալիս, երաշխության ձայներ էր, մարդիկ էին գնում, դուրս էին գալիս, նորից ներս էին գալիս, երևի ինչ-որ առիթ էր, հա»։ Ասում է, «Հա, ինչ ասեմ, ծավը տանեմ, աղջկաս էին եկել ուզելու»։ Ոայ մեռնեմ ջանի, պատատում է ընկերոջ, ասում է, «Աչքդ լույս, հա, ինչ էր, ոնց էր»։ Ասում է, «Դե նորմալ էր, էլի»։ Ասում է, «Իսկ բարեկամությունից շատ մարդ կար»։ Ասում է, «Չէ, ախպերս, բարեկամությունից ես հաշվեմ, 3 հոգի էին, մնացածը սաղ Դավիթ Հաշենից էին»։ Ուրեմն գայի աշխատակիցը ճանապարհատրանսպորտային երթևեկության կանոնների խախտման համար կանգնեցնում է Զապարոժեց մակնիշի ավտոմեքենայի, մոտենում է փաստաթղթերն է խնդրում և հանկարծ զգում է, որ վարորդը ալկոհոլ է օգտագործել։ Ասում է, «Ընկեր ջան, մի րոպե կարող եք դուրս գալ»։ Սա դուրս է գալիս, տեսնում է, որ ճոճում է, ասում է, «Դուք ալկոհոլ եք օգտագործել»։ Ասում է, «Ալկոհոլս որն է, մեռնեմ սրդից, խմացեմ ու ջնջված»։ Ասում է, «Լավ, պարզ է, եղավ»։ Տեսնում է, որ ուղևորներ կան, ասում է, դուրս եկեք մեքենայից, դուք է դուրս եկեք, դուրս եկեք, դուրս եկեք, մեքենայից դուրս եկեք, դուրս եկեք, դուրս եկեք, և տեսնում է, որ գնալով շատանում են ուղևորները։ Հաշում, հաշում, հաշում է, տեսնում է, Զապարոժեցից 18 հոգի մարդ դուրս եկավ։ Ասում ես, չհասկացա, ես բանակի քեֆից եք գալիս։ Ասում է, «Հա, որդ բանակի քեֆներ, տականք»։ Լավ, ասում է, պարզ է, տեսնում է, որ արդեն քեֆները ոչինչ, կանչում է շարքայինին, ասում է, «Ուրեմն լսիր, մեքենան արակ, տուգանային հրապարակ, վարորդին բուժ զնման ու գործ հարուցեք վիրավորանքի համար և գործը ներկայացրեք քննչական մարմիներին»։ Մի խոսքով, մի 4-5 ժամ անց Վաշտի հրամանատարի մոտ ահազանգ է լսվում։ Ասում, «Ուրեմն այդ Զապարոժեցը առավոտ լինի տերերի մոտ»։ Վաշտի հրամանատարը կանչում է ես գայի աշխատակցին, ասում է, «Լսի, ես այդ ում Զապարոժեցն եք տարել»։ Ասում, «Ցավը տանեմ, շեֆ»։ Ուրեմն հարբած էին 18 հոգի մեջից դուրս եկան, ասում, «Արա, ուզում ես 25 հոգի լինեն»։ Ուրեմն լավ լսի, դրանք շառ են, նոր զանգեցին, ու ինձ զանգեցին, ահա զանգեցին, ուրեմն առավոտ շուտ այդ մեքենան իր փաստաթղթերով, իր ամեն ինչով լի այդ մարդկանց մոտ, դուրս թող գնան, այ ախպեր, այդ ինչ որ պետք է, այդ տուգանք մուգանք, դա ես կմուծեմ»։ Առավոտյան գայի աշխատակիցը գալիս է մեքենան, որպեսի հանձնի տերերին, տեսնում է 18 հոգին էլ կանգնած են։ Ասում է, «Ախպերս, ոշմանար հետ ես տալու, չէ»։ Ասում է, «Հա, տղեկ ջան, իհարկե, դե մի բուր ազգենք, սենց էլ կլինի, նենց էլ կլինի»։ Ասում է, «Տղեկ, բայց մի խնդրանք ձեզ, եթե 18-ը տել նույն ձևի տեղավորվեք Զապարոժեցի մոյեջ, ոնց որ երեկ էիք նստած, ուրեմն իմացեք, իմ կողմից էլ մի հատ թույն պատիվ հարգանք քաղաքի լյուբոյ լավ ռեստորանում»։ Սրանք, որ պատվի անուն արդեն լսում են, սկսում են տեղավորվել, ուրեմն վարորդը նստում է, ուղևորները մեկ մյուսին բրբրտելով նստում են, տեղավորվում են, ուրեմն 17 հոգին մի կեր տեղավորվում են, այդ 18-րդը ես խոմից գնում եմ, տեսնում եմ տեղ չկա, ես խոմից գնում եմ տեղ չկա, ասում են, «Արա տղեկ, մի տեղ տվեք, արա»։ Տեսնում եմ տեղ չկա, նորից մի 20 րոպե պտտվելով Զապարոժեցի կողքը, ես վարորդը չի դիմանում, նայում, նայում, ասում, «Ախպերս, այդ ցավը տանեմ, դու կարող ա երեք մեր հետ չէիր»։ Սա եթե չհասկացա, «Բա որ ես ձեր հետ չէի»։ Մաշնի մեջ ակարդյոնով էր նվագում։ Ես մի ծանոթ դզող փչո ունեի Գուգո անունով։ Մի օր հանդիպեցինք, զրուցեցինք, այն հարցին, թե ինչի չես ամուսնանում, Գուգոն սկսեց։ Ասեց, «Քո արև հոգնել եմ այդ հարցից»։ Պաստայանի հարցնում են, թե ինչի չես ամուսնանում, բայց մեկը չկա հարցնող, «Լավ, ես տղեն ո՞նց ամուսնանք»։ Չէ, հարիվ չեմ, սաղ ձևերն էլ անգիր գիտեմ, հարց չկա։ Դո բացի հարց չկան, կասկածել չկա, թե կասկածող էլ կա, բերեք ես էլ կակրաս կասկածող էի մանգալի։ Ուրեմն ես ասեմ, սենց չէի, պրոստը հորս արև սենց դարա։ Են աղջիկ վախտըս, մի հատ ընկերու հետ էի մանգալիս, մի օր բերի ուստիս մոտ, ուստես էլ քաղաքում պերվի կրուկ, մի հատ ցենտր դզող փչող, Մասկվիչից Պաբեդա էր հավաքում, ո՞նց է ձեր համար։ Ասի, «Ուստա ջան, սիրածս աղջիկն է, ուզում եմ հետը ամուսնանամ, մի հատ քո մասնագետ աչքով նայի»։ Ասի ու յան տվի։ Էհ, ուստես էլ, գործից լավ հասկացող, աչքաս տարավ միան ու սկսեց ոտից գլուխ տնտղել, նայեց, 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 շուր եկավ, թե «Գուգ ջան, ախպեր ջան, դու արի խամություն մի արա,
Ես քեզ մի միլիոն անգամ զգուշացրել եմ, ժեշտին մի խափնվի։ Դու լեմ ատ կզի, խադավուն նայի։ Ճիշտ ասած, ես մի քիչ քաշվում էի տենց բաներից, նու ամաչկոտ էի այն գլխից, բայց դե ջոգեցի, որ վարպետս ինչ որ ասում է, իմ օգտին ասում, սուսուպուս աղջկաս տարա, մի հատ ազատ յամակ թա, կանգնացրի ու սկսի նայել, ձեր ցավը տանեմ, ինչ տենամ, ոտերը, ոնց որ զրոյինի դամկրատ, պերեդոք չկա, ցապկի պաչևնիկները ռասկուլա չի տարած, ցեպը նագլի թուլ, ստիպված անցած Ադոգին, այ ձեր ցավը տանեմ, ուրեմն ամորտիզատորներից մեկը կախված, մյուսը թափած, պրուժին վաբշե գոյություն չունի, դե իմի մտածում եմ, ասում եմ, մեր ճամփեքին էսի, որ մի քիչ արագ էթա, հաստատակը կխպի, իմի մտածում եմ սանից ոնց յանտամ, մեկ էլ ինքը թե ապեր, ցավը տանեմ, այդքան մի խորացի, մի տարվա տեխաս մոտր անցած եմ, վայ ասեցի, Գուրջան, դու պետք է ցեոել անցած լնեիր, ասեցի, ու տարա սուսուպուս ճամփու դրեցի, չեսնի ասեմ, չեմ էլ փոշմանել, որովհետև այդ սաղ հեչ սպիդոմետրը նագլի հետ էր տված, հիմի ես ամեն ինչը տենալուց հետո մտածեցի, տո լավ ասի, ես թվին պսակվելս որնա, հենա մեր հարևան Սարոն, 5 տարի առաջ պսակվավ, մի հատ յուղը վրեն, կարմիր թշերով, շիսոտի պես մի հատ աղջիկ էր բերել Կրասնասելսկից, բուկվալնը մի գործով 2 առաջ դրանց տանն էի, ձեր ցավը տանեմ, ինչ ասեմ, այդ աղջկա գոլի կուզովն էր մնացել, գույնը լրիվ մոքրի ասվալտ, զատնի կրիլոները ցեստված, լաժերոներն ուրած, շիթը ծրած, ռամեն պախած, սվեչեքնը թրչած, 2 ժամ նստա, 2 ժամն էլ պերեբոյ, քաշեցի Սարոյից մի կողմ, ասում լավ, ցավը տանեմ, այ Սարո ջան, ժամանակի մի հատ ազատ յամա չկար, դու էլ իմ նման նայեր էլի, էլ մեր Սուրոյի չափ չկա, ձեր ցավը տանեմ, Սուրոն մեր ախմախ հարևաննա, որ կնգան նոր բերել էր Սադախնուից, ինչ ասեմ, ես կնիկը ոնց որ ուտիլի մաշնալներ, պրիբորները խփած, պատվեստոն թափած, պարբրիսներ ճակած, բայց հմի եկեք ու նայեք, հալալա Սուրոյին, ռազվալի տուլկիները փոխած, շարավոները զավացկոյ, կրեստավինից մի հատ ծնգոց չես լսի, գլուշիտ էլ էլ վապշե պրապուսկատ չի անում, ու դաժե ասեմ, քիչ էլ բենզինա ծախսում, մի խոսքով հալալա Սուրոյին, հեչից մի հատ նարի պես կաքավ կնիկա սարքել, հալալա իրան, կարոչի մի քիչ էլ կշողիցա, կնիկն էլ մաշնից ավել իրա վրա ուշադրություն դարձնելա սիրում, մինչև առնելդ լավ պտի մտածես, որ առաջ ուրեմ պտի նայես, ցվետ մինչև վերջ, քու արեր։